Կոր, ես քո մասին եմ մտածում, ուզում եմ, որ երջանիկ լինես։ Կողքի ձեր հիվանդ հարաբերությունները տեսնելը ուզում եմ հասկանամ, ինչ եք ստիպված իրար հետ մնում, ինչ եք տանջում իրար։ Դրանցից մեկին բերել ես տուն ու հիմա ինձ ես ասում։ Ոչ որ քեզ մի ապտակը քիչ էր, հա։ Խելքդ գլուխդ հավաքի։ Հարցում եմ, երբ ես վերջին անգամ Angel-ի հետ խոսացել։ Ինչի՞։ Այսի փողի մի մասը բա մնացածը։ Մնացածը երկու օրից կստանա կախպել։ Հասկանում ես, ի՞նչ թվերի մասին եք խոսում։ Չկա էդի։ Գետնի տակ անցո։ Ո՞նց կարա գետնի տակ անցածը։ Ժողում ես ինչ ես խոսում։ Ուր ասես մնացել եմ։ Դաժե տուն եմ գնացել։ Տունը դատարկ է։ Որ նայում ես դրա դեմքին, քեզ ինչ ա թվում, սիրո՞ւմ ա պապայի։ Պարշի որ փողի համար ասել։ Սաշ։ Ինչ կա դեմ ասում։ Իսկ տանը մարդ չկա։ Մենք մարդ չենք։ Լնայն։ Դաբուն դե։ Մալադես։ Ալո։ Վահան։ Հա, Ջորժ ջան։ Ինձ մեկի մասին ինֆորմացիա է պետք ապեր։ Հարց չկա։ Մերի պես։ Դե Ջորժ ջան, դու էլ հասկանում ես, որ Մերին գորի պաշտպանության տակը։ Ուրիշ մարդ չէ էլի, որ բրով անցնեմ գլուխն էլ փոկեմ հետո։ Բայց հասկանում ես, որ պետք է հարմար պահի սպասես ու երբ որ եղավ այդ հարմար պահը, հարցերը լուծես։ Հա, հասկանում եմ։ Հիմա ճշտում ես այդ Գագոյի ընկերուհին ով է ու ես ոնց կարամ իրեն տեսնեմ։ Լավ, ինձ շատ շուտ է պետք։ Արագի մեջ։ Լավ, Ջորժ ջան։ Դե վсё, սպասում եմ խաբարիդ։ Լավ, Ջորժ ջան։ Ալա։ Բարի լույս։ Բարի լույս։ Ո՞նց ես, ինչ ես անում։ Բանա եղե։ Չէ, ոչ մի բան էլ չի եղել։ Մի րոպե, այդ հիմա դրսում ես։ Հա, դուրս եկա մաքուրոտ շնչելու։ Եթե բան կա, ասա, մի պահի։ Չէ, ոչ մի բան էլ չկա։ Ամեն ինչ կարքին է։ Չէ, կարքին չի, որ դու դուրս ես եկել։ Գագիկ, քեզ մի մեծ խնդրանք ունեմ, ինձ շատ շտապ, անհապաղ, տունա պետք ու աշխատանք, որ ես կարողանամ համաշխատեմ, համ ինչ-որ ուրիշ տեղ ապրեմ։ Գայնը, մենք այդ մասին երեք խոսել ենք։ Ինձ թվում է, որ բոլորիս էլ ժամանակ է պետք, թե ինձ, թե քեզ, թե երեխեքին, սենց մի քանի ժամում, սենց որոշում ընդունելը կարծում եմ շատ սխալ է։ Լավ, լավ, գնա տուն, կգամ կխոսենք։ Ես խնդրում եմ քեզ։ Ես քեզ երբևէ ոչինչ չեմ խնդրել, սա առաջին անգամը։ Եթե այսքան հրատապ չլիներ, ես քեզ չէի ասի։ Ասեցի տուն գնա, կգամ կհասկանանք։ Լավ։ Ախ, Մերի, ես ինչ ունես դու ինձ գցել։ Գիտես, ես պիտի գլխի ընկնեի, որ դու ոչ մի բանով ինձ չես օգնել ու իզուրել քեզ կանչեցի։ Արի մի անգամից պայմանավորվենք, հա։ Եթե ես կարող եմ մի բանով քեզ օգնել, հաստատ կօգնեմ, ասա։ Հա, ես ուզում եմ իմ աղբորը օգնեմ։ Մեծ աղբորը դու ինչ ա եղել, որ ես Գորին այնքան լավ եմ ճանաչում, դու ուղղակի չես կարա պատկերացնես։ Ու ես գիտեմ, թե ինքը երբ ա երջանիկ, երբ ա ուրախ, երբ երջանիկ չի։ Բայց իմ կարծիքով լավ է երջանիկ ա։ Դե այդ ընդհանրը քո կարծիքով։ Իսկ ես կարծում եմ, որ ընդեղ ընդհանրապես երջանկություն չկա։ Ոչ Սերկա Գորի աչկերում, ոչ Մերի, ուղղակի չեմ հասկանում, թե եթե իրանք երջանիկ չեն, ինչ են անում իրար հետ։ Էլի նույն պատմությունը եկան, կանգնեցինք նույն կետին։ Ես Գորի անձնականից տեղյակ չեմ։ Քո կարծիքով աղբերդ ինձ պատմելու է, ում հետ ինչ անում, ում հետ է հանդիպում։ Համել մեզ տղա, ինքը գիտի իր անելիքները։ Հենց էտա, որ ընդհանրապես էլ չգիտի։ Արի մի հատ քեզ ընկերական լավ խորուրդ տամ։ Ավել լավ էր բազել, դրանից ավել շատ օգուտ կա։ Ճիշտ է, հաստատ որ քեզնից շատ օգուտ կա։ Սպասի, սպասի, սպասի։ Ես շտապում եմ, Ազատ ջան։ Այդ մեկը խափեցիր։ Հիմա որ Գորի մասին բաներ պատմեի, հաստատ չէ շտապի, չէ՞, կմնայր, կլսեր երկար։ Եթե պատմածներդ հետաքրքիր լիներ, հաստատ չէի շտապի։ Կարծում եմ հետաքրքիր բաներ կան քեզ պատմելու։ Բայց դեռ հլը կոֆեն չեմ խմել, ասես գլուխս չի աշխատում։ Արի գնան կոֆեն խմենք, համ էլ կպատմեմ քեզ։ Դե եթե աղբորս մասին բաներ ես պատմելու, իհարկե։ Հա, հենց իրա մասին էլ պատմելու եմ։ Այս պարտադիր է։ Շատ։ Ուղղակի որ զգուշության համար մեքենայի տակ չեմ գնաս։
Ես ինչ հավ եմ, ինչ եմ։ Քաունը պտի լներ փնփնթան։ Կամ մունած։ Դուր ձերքից։ Մնացի։ Սա շիկարը շարնակվի։ Սա արդին պիտի առակ լուծում տամ։ Մերին պիտի տանեմ, բայց որ չգիտեմ կամ ինչ անեմ։ Կերավ ես ուր ես գնաց է։ Հայ։ Ես ուր ես։ Ես երբ ես եկե։ Մի ժամ աստեղ եմ ես, կեզի տարել է ոնց էր։ Ով։ Քո գերին։ Ինք ինչ կապ ունի։ Ամենա ուղիղ, լավ հիմա մենք երկուսովս ենք։ Ինձի կարաս ասես, մինչև ես երբ ասեն շարնակվելու, մինչև երբ ես քո տան մեջ պահելու։ Չգիտեմ։ Ու հետի քեզ ինչ հատալի ես, կարամ իմանամ։ Էլի նույն թեմային անդրադառնանք։ Ես ամենուր դրա մասին եմ արդեն մտածում։ Մեկա երբ է թողես բերանը բացելի ա, մենք միշտ վտանգի տակ ենք։ Գիտեմ։ Բա դե ինչ ես ասում։ Ես ոչ մի բան չեմ ասում, ասում եմ գիտեմ։ Ապրել սրան լուծումը պետքն էին։ Մենք այսքան ժամանակ իրար համար ենք ապրել, մեկս մյուսի համար, մեկս մյուսի մեջքին։ Դրա համար էլ ստեղ ենք ասում ենք։ Ասածդ ինչա, հիմա ուզում ես ասես, որ ես ձեր դեմ եմ էլ է։ Չէ, ես պրոստ ասում եմ, որ կարանք լուծում գտնենք։ Ինչ լուծում, աղջիկան սպանենք, ես դեմ եմ աղբերս, չի լինելու տենց բան, եթե ուրիշ բան կա ասեմ։ Ես կարամ մի հատ հասկանամ, դրա կյանքին չէ այդքան քեզի թանկ, ով է դի քեզ։ Ոչ մեկ, բայց աղջիկը ապրել է։ Ու մենք միշտ պետք ա սենց վտանգի մեջ ապրենք։ Մենք ամեն օր ենք վտանգի մեջ ապրում։ Տնից դուրս գալուց աղբերս, գալիս ենք օֆիս, մենք չգիտենք կհասնենք օֆիս թե չէ, կամ հակառակը։ Լավն է, ես հիմա խոսում եմ ռեալ պրոբլեմի մասին։ Տղեքս թե չեն, մենք միշտ իրար ավինք հասկացա։ Դու ես սրան լուծում գտնում ես։ Չէ աղբերս, սրան լուծում չունեմ ես։ Ես միակ դեպքն եմ կյանքում, որ Միքայել եմ գնացել ու դրա պատասխանը չունեմ, լուծումն էլ չունեմ։ Պրոստը պտի թողեմ ժամանակի վրա, ընթացքում լուծումը կգտնվի։ Ընթացքում սրան լուծում չկա, ոնց ֆրում են գալիս ենք նույն բանի վրա ենք այնում, կամ ինքը մեզ, կամ մենք իրան։ Կգտնեմ։ Գտի մի քիչ գլուխը ցավաց դրա, վերջում դու ես քո ձեռով իրան խփելու։ Ես կյանքում անմեղ մարդ չեմ սպանի։ Ինչի՞, մենք անմեղ մարդ ենք սպանում, ովը մեր դիմացը կայնում արդեն ինքը մեղավոր է։ Գիտես ախպերս, ես քանի օր ա մեր մասին եմ մտածում, մեր ընկերության։ Ամենք սաղսել ուզում ենք, լավ ավտոներ քշենք, լավ տների մեջ ապրենք, լավ ակնվենք, լավ ժամեր կապենք, բայց ինչի միջով ենք անցնում, ինչի համար, ում համար։ Մենք մեր կյանքը չենք վայելում ախպերս։ Մենք մեր ապագան ենք ստեղծում, մեր երեխեքի համար։ Հա, լավ ապագա է ստեղծում։ Վերջանկամ տղուտ երբ ես տեսել։ Մի շաբաթ առաջ։ Քանի րոպեով։ Ես իմ հորն եմ հիշում, թե ոնց էր իմը ժամանակ անցկացնում, որովա մեջ ինչքան ժամանակ էինք իրար տենում։ Մենք ախպերս ոչ մեկի պետք չենք, մենք մեր երեխեքին էլ պետք չենք, մեր ընտանիքներին էլ։ Հենա քուրս եկել ա, տնից դուրս ա գալի մարդ եմ դնում, ես եմ տնից դուրս գալիս, ասում եմ դռները կփակես, ուշադիր կլինես, տանտը զանգում եմ, վախով ապրում ենք։ Այդ վախը ես իրան եմ փոխանցում ախպերս։ Դու հիմա կյանքի հետ ա, եթե ուզում ես լավ ապրես, պետք ա մի բան զոհես։ Մենք մեր կյանքն ենք զոհում։ Լավ, ես գնացի։ Ուր։ Ներվայնացա։ Ապրես գուշերի, սրահոտը լավ տեղ չի տանում, կամ սիրահարվել ես, կամ ես սիրահարվում ես։ Եղավ։ Իրիկոն է թանգ մետ ռեստորան, մի բան ծամենք իրար է, քիչ ցրվենք։ Լավ ախպերս։ Հենց որ թողեցի, որ խիղճդ խոսած, իմացի, որ ամեն տեղ կրվելու ես։ Նայ բիզնեսը ֆիքս չունի։
Իմ բիզնեսը սա հաշվարկա։ Ես արդեն լավ չեմ։ Ասեմ չես հավատա։ Եթե ասաց այդ բանը պետք եղավ, կհավատամ, դու ասա։ Մեր սիրունը գիտես ում քրունը։ Հմ։ Էն ապագա դիակի։ Որ գորի մոտ է։ Այո։ Ո՞նց ես ասում։ Հա, լուրջ բան եմ ասում։ Սաղ ճշտել եմ։ Դրանք երկու քուր են։ Այդ աղջիկը անգերն էլ այն մահերն է, մեր ռեստորանի էլի։ Ու մեծ քուրը գագուի հետ է։ Հա, բան եմ ասում։ Ո՞վ է գագուն ասարքի։ Կարալնի։ Ասում ես քուրը քրոջը օգտագործել է։ Ես քեզ ասում եմ, ապեր այդ աղջկանից ազատվել է պետք։ Հա, հաստատ, բայց ինքը գորի տանն է։ Իմ ձեռքը դե չի ասում։ Կասեմ են, ոչինչ։ Ո՞ւմ ես նայում։ Կանային, տեսնես որ գնաց։ Մեծ մարդ է, չի գորի։ Միշտ չի կարելի, ինչի ես տես չարացել։ Չեմ չարացել։ Չեմ ուզում ինքը մեր հետ ապրի։ Այդ դու չես որոշում, քո պապան է որոշում։ Եթե մենք ստանենք ապրում, ուրեմն մենք էլ կարող ենք որոշենք։ Yeah, ու դու էլ ես խոսում։ Ես էլ չեմ ուզում, որ ուրիշ մարդ մեր տանը մնա։ Ես ձեր մամայի քույրիկն եմ։ Ճիշտ է, հարազատ չէ, բայց քույրիկն եմ ու ձեր մամային շատ-շատ եմ սիրում։ Մենք պետք է հասկանանք ու ընդունենք, որ ձեր մաման էլ չկա։ Ու ձեր պապան իրավունք ունի նոր կյանք սկսի։ Նոր սեր ունենա։ Չի կարա, պապան ոչ մեկին չի կարա սիրի։ Միշել, տեսնում ես պապատ ինչքան շատ է աշխատում։ Դու հիմա փոքր ես, չես հասկանում, բայց երբ որ մեծանաք կհասկանաք, թե ես հիմա ինչ էի ասում։ Դու ուզում ես, որ պապան ամուսնանա։ Ես ուզում եմ, որ բոլորդ ուրախ լինեք, թե պապան, թե դուք, ձեզ լավ զգաք։ Իսկ ես ուզում եմ, որ իմ պապան դրան դուրս հանի։ Միշել, եկեք սենց անենք, եկեք թողնենք, թող գանեն իրան ցույց տա։ Կարո՞ղ ես սիրում եք իրան։ Չէ։ Մեկը մենք իրան էլ չենք սիրելու։ Սոֆան ճիշտ է։ Լավ։ Բայց ինձ խոստացեք, որ ոչ մի վատ բան չեք ասելու գանային։ Չենք ասի։ Չենք ասի։ Ես ամեն ինչ տենում եմ այ մուկիկ։ Անցեք, անցեք գնացեք շուշուտ։
Հիմենց գործա պետք է։ Որ տարեց գպում էր։ Կմերց գարեց։ Կարեց։ Հալո։ Անջել։ Չանջատես, խնդրում եմ։ Չանջատես։ Որտեղ ես։ Դրսում։ Հասցեն ասա։ Մեր խնդրում եմ։ Պետք ես եմ քեզ խնդրում։ Շատ եմ խնդրում։ Ես պիտի տեսնեմ քեզ։ Ես այսօր չեմ կարող։ Հետո ուրիշօր կհանդիպենք, լավ։ Հենց հիմա մենք պիտի խոսենք ու հենց հիմա։ Մեր խնդրում եմ։ Ես երկար ժամանակ չեմ խլի։ Որտեղ ես։ Տանն եմ։ Դուրս եմ գալիս Վերդուկոյի վրա։ Մնաթը գալիս եմ։ Հալո։ Ջակ։ Ես սուրես բռնիր դրան։ Գագոյի տանդեմն եմ։ Պատես դու։ Ինչ ես անում դե։ Եթե Գագոյի մարդը մեր քթի տակա, ուրեմն մենք էլ իրանց մոտիկ կլնենք շատ։ Մենք տակ մնացող տղեկինք։ Ինչ ա եղել որ։ Ինչ ա եղել։ Դու գոնե գիտես գորում է տան մեջ բաում։ Էլի կպարե տղջիկան։ Հապեր ես որ մեկի վրա ֆիքսում եմ, ուրեմն գիտեմ ինչ եմ անում։ Ասում եի չէ դրա վերջը պետքա տանք։ Ջորջ, ինչ ա եղել խոսալը։ Գիտես էդ յոգա։ Չասիր որ մհերի ինգերույնը։ Գագոյի ինգերու քուրը։ Ու հարց, քեզ տարօրինակ չի թվում, որ հենց Գագոյի ինգերու քուրը հայտնվեց այնտեղը, որտեղ որ չպտի լներ։ Հապեր դի Գագոյին ա օգնում։ Ու Գագոն այսօրվա դրությամբ այնքան խելացի է, որ իր մարդը մցրել է մեր մեջ։ Հաստատ Գագոյի ինգերու քուրն ա։ Հաստատ։ Ու խոսքս իշի է դի մեր գլխին սարկելու ա։ Հիմա դու ինչ ես անում Գագոյի տան մոտ։ Նպատակը դի մեդ կարաս ասես։ Ես ուզում եմ իրանց իրար հետ տենամ։ Ասում են Գագոն իրա տուն ա բերը։ Հենց լուրջ ա։ Ու դու տես ես դրա ոնց եմ Գագոյի ձեռս տանում։ Ծոցից սիրուն հանելու ու տանեմ։ Սպասի, սպասիլը։ Ինչ սպասեմ, դու մենակ գորեն ասա։ Դե չէ, ես որ խոսում եմ վերջում կռվա դառնալու անկապ։ Ավելովա դու զգուշացրու։ Լավ, ես գորի հետ կխոսեմ։ Այս ուրիշ բան։ Այդ քաձից ինչքան հնարավոր է շուտ պետք է ազատվենք ապրել։ Վահան, ուր այդ ես ոնց կարամ դրան տենամ։ Կողատունը չի, կամ է տուննա դուրս չի գալի։ Ոնց էլ ունի դուրս կգա։ Ոնց ուզում ես պետի դրան տենամ։ Իսկ եթե Գագոյի հետ լավ։ Ապրեսի միակ տեղնա, որ ես կարամ իրան տենամ։ Անբան հուրինա, ոչ մի գործ չունի, ոչ սովորում ա, ոչ գործ է գնում։ Եթե ստեղ ապրում, ուրեմն ես այնքան կգամ, ինչ դրան տենամ։ Ես գիտեի մենակ կոֆե կունենում։ Համով ա, չէ՞։ Ինչ ես տանցնում։ Ոնց որ պիսոն ես։ Կան, չէ՞, տենց պիսոն էր կան, սենց որ նայում ես, սենց սիրում համով մրութով ուզում ես բրնես սիրես, մեկ է նենց հավշսնում, սենց, բայց մեկ է հետ ուզում ես սիրես։ Ամեն ինչ նորմալ է, ազատ։ Հա, ինչի՞։ Ասի ոնց որ խառն ես, ամեն ինչ խառնել ես իրար։ Եթե գիտես ինչից ա։ Ինչի՞ց ա։ Սաղ էդ քո կապույտ աչքերից ա։ Որտե՞ղ կանգառակ։ Կապույտ աչքերի վրա։ Նայ շատ չնայես կոլես ազատ։ Քո մտածելով ես այդտենց շուտ կորող տղեկից եմ, հա։ Ինչ էի պատմելու գորից։ Հա, գիտես ինչ էի ուզում պատմել։ Ուրեմն մի օր ես գորը գնացել ենք Որսի։ Քսի ինձ Որսի պատմությունը ընդհանրապես չի հետալ։ Հա, բայց դու ինչ ես լսին, այս խնդալու պատմությունը ա եղել։ Ասա ջան, ինձ ուրիշ բան ա հետաքրքրում։ Օրինակ։ Օրինակ ո՞նց են Մերին գորը ծանոթացել, իսկական ա, իրական ա, ի՞նչ ա, ես քեզ ասել եմ միշտ գալուց առաջ։ Լսի, ես ոչ մի բանից տեղյակ չեմ, բայց լավ խոսք եմ տալիս, մեր գորի հետ խոսամ, հասկանամ, տենամ իրանք իրար որտեղից են ճանաչում, հետո քեզ կասեմ։ Դու ինձ ձեռ ես առնում։ Բայց ինձ ձեռ առնում։ Չէ, դու ինձ լրիվ երեխու տեղ ես սիրել։ Ախր ո՞ր մի երեխենա կարում քո պես մունատ գա։ Կարանք գնանք։ Ես ասել եմ մի հատ ես քո երեխան եմ, ու գնանք։ Ազատ ջան, ունես, կարաս սախմես ու գնանք։ Հալա հաշիվը բերեն դուրս գան։ Okay.
Ես չեմ հասկանում, դու ոնից տենում ես, ինչ ես գորում։ Որտեղ բախացնում ես։ Ես հասկանում եմ, որ ուրախանում ես, բայց քո տարիքը մի քիչ շուտ է ուրախությունը տենց արտահայտել։ Լուրջ։ Դու գիտես, որ դու նոր ինձ բախացրեցիր։ Ինչի որ քեզ նայում են վախում ես։ Հա, որ թաքուն են նայում, հա։ Ես քեզ թաքուն չեմ նայել։ Դու հենց նոր կանգնած ինձ թաքուն նայում էիր։ Ահագին ժամանակ էլ ոնց որ կանգնած էիր։ Կարո՞ղ գիտես նկարես, ես այս ժամերով կանգնած քեզ եմ նայում։ Բարձրացա վերև, տեսա մազերը տես ֆենոմը։ Կարո՞ղ իմ համար ես իրան անում։ Հա, որ ինչ։ Դա մի չարչարվի, իզուրը։ Ինչ նա իզուր։ Դու ստե երկար չես մնալու։ Հանգիստ քո համար ապրի։ Ասեմ քեզ, չեմ էլ պատրաստվում երկար մնամ։ Ինչ ճիշտ է դու ես անում։ Հա, մեկ է, որ պրծանես, մազերդ կավակ ես, չեմ սիրեմ, որ կողքս թափթփված լինում։ Դու էդ ինձ ես ասում։ Բա ում ասեմ, մենակ ես ու դու ենք ստեղ, մեզնից էլ մենակ ու մազերն է երկար։ Ես իմ մազերը միշտ էլ հավաքում եմ։ Շատ էլ ճիշտ ես անում, ուտելու բան եմ պատվիրել, վերջացրու արի։ Ես սոված չեմ։ Սպասում եմ ներքևը։ Համպուրից ես նեղացին։ Այդ ընդհամենը համպուր էր։ Ընդհամենը համպուր։ Այդ պահիտակ ստացվեց, պահիտակ, ես էլ չհասկացա թե ոնց, ու խնդրում եմ պետ չի պատմություն սարքել։ Ես կարծում եմ մենք ընկերներ ենք, ինձ թվում էլ ես գալիս եմ ընկերոջի ծանրպային օգնեմ։ Մենք էլի ընկերներ ենք, ու դու իրոք ինձ օգնեցիր։ Ուղղակի չհասկացա այդ պահին ինչ կատարվեց, այդ պահին ոնց որ ինքնը հաստատվեի։ Ինձ գիտես ինչն ամենաշատը ցավացնում, որ դու ինձ օգտագործեցիր, որ ինքնագնահատական դարձացնես։ Ինչ։ Ես իրոք չէի ուզում քեզ ցավացնել։ Կներես ինձ։ Կներես։ Խնդրում եմ, աշխատանքի դուրս գալու մասին չխոսես ընդհանրապես։ Եթե քեզ տհաճ է ինձ տեսնելը, ես դուրս կգամ գործից։ Ուշ արդեն, ես պայմանավորվել եմ այսօր աշխատանքի ուրիշ տեղ։ Վերջ տուր։ Ինչ ես կարծում, Ջեյքը մի բան կանի։ Կանի, ապեր հաստատ կանի։ Գորն էլ պետք է ասենք, որովհետև ես խաղ չի, խելքը գլուխը պետք է ավակի ու հասկանանք ինչ ենք անում, եկե մտելա մեր մեջ ախպերս։ Բայց գնահատեցի, գիտես Գագուի խելքը։ Գնահատեցիր Գագուի խելքը, ես էլ ընկերում, ուրա մեր սիրունը։ Ասենք հիմա դուս եկավ, ինչ պետք է անես։ Մոտենալու եմ։ Ու ինչ ես ասելու։ Թողյակ Երևա, դե արի դուրս արի տնից հետ։ Բա ինչի ես չգիտեմ։ Այսօր 5 անգամ ավել եմ շնչել գոր։ Հենց հիմա տուն արի։ Գալիս եմ։ Ազատ ջան, մի քիչ կարաս արագացնես գորը դուրս։ Լավ, արի, ես չեմ ուզում սոքնեմ, քել դուրս գամ։ Thank you.
Դու մի օր հանգիստ լինում ես։ Ուտելիքը խոհանոցում է։ Գնա սեղանը դիր։ Կարո՞ղ է խոհանոցի տեղը չգիտես։ Չէ, չգիտեմ։ Հա ու չեմ էլ ուզում իմանամ։ Քո տունն է, դու էլ ինձ տեղ ես բերել։ Դու գնա դիր։ Հա ես եմ քեզ բերել ու վաղոց ասել եմ գնա, հենց որ դու քո կամքով ես տեղ։ Գարաս գնաս։ Ու կգնամ։ Դրաջո։ Հաջողություն։ Սպասի։ Արի։ Ինչ։ Մի վարկյան։ Հաջեք։ Աղջիկը մոտ ետա։ Հա։ Ինչի։ Բաները պարզվե դրա մասին, գիտես հետի ովա։ Ովա։ Ուրեմն էտի Գագոյի ընկերուհու քուրն է։ Ու կասկածներ կա, որ ինքը տենց միամիտ չի եկել քո մոտ։ Մի փախի, մնա խոսանք։ Միջերած համբյուրից պատմություն է սարքել։ Հա, հիմա սխալվել եմ։ Հա, հիմա սխալվել ես։ Այդքան բան։ Գիտես ինչ, կես չեմ թողին, որ դու ինձ խաղալիք սարքես, որ ինքնահաստատվես իմ վրա, այդ ու ասես ինչ ա եղել, որ ինչ ես պատմություն սարքում։ Դու գժվել ես։ Ես նման բան չասեցի, ոչ էլ նկատի ունեի։ Դու ամեն ինչ շատ լավ բացատրեցիր, այլ խոսալու բան չկա։